Բարի ուրբաթ երեկո բոլորին, և մենք մեր մասնագիտություններ ռիչարջ հաղորդման շրջանակներում նորից կրկին վերադառնում ենք դեպի ձեր մանիտորները և փորձում ենք անդրադառնալ շատ կարևոր ու շատ նշանակություն ունեցող մեր ապագայի համար մասնագիտությանը, որը որ ուսուցիչն է։ Եվ այդ մասնագիտության շրջանակներում մենք ունենք շատ հետաքրքիր հյուր, Միքայելի Մինասյանց, որը որ հիմա էլի ոնց որ երկրորդ հյուրն է մեզ մոտ, որ գտնվում է արտ երկրում, սակայն էլի արմատներով ոնց որ ստեղից է, և լինելով արմատներով ստեղից շատ կարևոր ոնց որ ամփոփում է իր մեջ ներսի պատը և դրսի պատը, այսինքն ինքը համ ներսից է տեսել ամեն ինչ և դրսից է տեսել ամեն ինչ, որը որ ուսուցիչ է իր մասնագիտությամբ և որին մենք մեծ սիրով ու մեծ սենց, չգիտեմ, ուրախությամբ ողջունում ենք մեր հարթակում, բարև Միքայել ջան, շնորհակալություն, որ մեզ միացել։ Բարի երեկո Արփի ջան, ես էլ եմ շատ ուրախ, որ սենց լավ հնարավորություն է անձեռվել խոսելու այս հոյակապ մասնագիտությունից, որով ես հիմա զբաղվում եմ։ Ես ոնց որ ակնածանքով սպասում եմ, որտեղ մեծ ակնածանք է, չէ՞, միշտ այս մասնագիտության նկատմամբ, այ ով է եղել քո ուսուցիչը քո կյանքում։ Ես օրինակ շատ լավ հիշում եմ իմ անգլերենի ուսուցչին, Ալլա Ջատրնային, որը որ ինձ անգլերեն սովորացրեց, ես շատ լավ հիշում եմ մաթեմատիկայի ուսուցչին, որը որ ինձ մտածել սովորացրեց ու ասեց, ով քեզ ասեց, որ դու թույլ ես մաթեմից, դու շատ էլ ուժեղ ես մաթեմից, ու կարծես թե ոնց որ իր օրոք, ես ոնց որ 3-ից հասա 5-ի, դե մեր ժամանակ են 5 բալանի համակարգն էր, չէ, համակարգներ ոնց որ բանի, թվանշանների դրման, ինքնագնահատականի և ընդհանրապես երկրաչափության, ոնց որ սիրահարվեցի երկրաչափության վրա, մի խոսքով առաջին ուսուցիչ հասկացողությունը և ընդհանրապես ովքեր են մեր ուսուցիչները մեր կյանքում, որոնք որ մեզ կերտում են, որոնք որ մեզ ուղղորդում են, որոնք որ մեզ օգնում են ինչ-որ բաների հասնելու և ընդհանրապես ազդում են մեր ինքնագնահատականի վրա և մեր հետաքրքրությունների վրա։ Այ ոնց որ ուզում եմ առաջին հարցը սենց ուղղել ու հասկանալ, Միքայել ջան, նախ և առաջ ուզում եմ հասկանամ և դուք պատմեք մի փոքր ձեր մասին, որովհետև մեր ունկնդիները միշտ ոնց որ կան մարդիկ, որոնք ձեզ գիտեն, կան մարդիկ, որոնք ձեզ չգիտեն, ես ուզում եմ, որ բոլորը ձեզ իմանան, որովհետև դուք շատ հետաքրքիր մարդ եք և շատ հետաքրքիր ճանապարհ եք անցել այս մասնագիտության մեջ, խոսքը ձեզ, խնդրում եմ պատմեք ձեր մասին, հա, ոնց եղավ, որ դուք ուսուցիչ դարաք և ինչ եք ընդհանրապես անում։ Լավ, պատմեմ, փորձեմ մի փոքր հետաքրքիր պատմել իմ մասին, ես ինքս լավագույն աշակերտը չեմ եղել դպրոցում, առհասարակ և իմ ուսուցիչներից ոչ մեկը չէր կարողանա, եթե հիմա հարցնեիք, որ ինչու եմ ես զբաղվում, և ոչ ոք չէր ասի, որ ես ուսուցիչ եմ հիմա աշխատում, ինքս ծնվել եմ Երևանում, մեծացել եմ Երևանում, գնացել եմ 114 դպրոցը, դեռ այն ժամանակ կրթությունը 10-ամյա էր, և լինելով մի ընտանիքում, որտեղ ոնց որ մանկավարժներ կային, ուսուցիչներ կային, դե տատիկս, պապիկս դասավանդել էին համասանում, այսպես ասած ակադեմիական թեքումով ընտանիքից լինելով, ինձ էլ դա հետաքրքիր է եղել, չնայած երբեք չեմ զգացել ինձ ինչ-որ մի իրավիճակում, որտեղ իմ գիտելիքը ավելի շատ է եղել, քան ուրիշ մարդկանց։ Եվ երբ որ պետք է արդեն մասնագիտության ընտրություն կատարեի, իրականում մանկավարժությունը չի եղել իմ հետաքրքրության ուղին։ Առհասարակ ես դիմել եմ կենսաֆիզիկայի ֆակուլտետ ԵՊՀ-ի և իմացել եմ, որ ես ուզում եմ դառնամ կենսաֆիզիկոս, չնայած չեմ իմացել ինչա կենսաֆիզիկոսը։ Ժամանակի ընթացքում պարզվել է նաև, որ այդ ֆակուլտետը, որտեղ ես ընդունվել եմ, նաև որպես լրացուցիչ որակավորում մանկավարժական դասընթացներ ունի և մանկավարժական պրակտիկա ենք անցնելու։ Ուսանողական տարիներին ինձ հետաքրքրել է արդեն, ինձ դուր էր գալիս, երբ որ մենք գրադարանում էինք, ամակերներով հավաքվում էինք, ես զգում եմ, որ ես ինքս ավելի լավ եմ հասկանում, երբ որ բացատրում մի բան, որը երևի ամեն մարդ զգում է իր կյանքի ինչ-որ մի իրավիճակում կամ ինչ-որ մի փուլում, և արդեն ուսումնառության վերջին տարում
մենք պետք է գնայինք մանկավարժական պրակտիկայի մի քանի ամիս, ինձ թվում է մոտ 3 ամիս, եւ հետաքրքիր, որ ես գնում եմ մի դպրոց, որը հենց իմ դպրոցի դիմացի MIT դպրոցն էր, ովքեր 114-ի տեղը գիտեն, հաստատ կիմանան, որ դպրոցի մասին էր խոսքը, եւ այդպես այնտեղ լինելով ինձ թվում է ինձ հնարավորություն ընձեռվեց ինչ որ բան անել, դասավանդել ոչ միայն ոչ ֆորմալ ընկերներից կամ ծանոթ մարդկանց, այլ առհասարակ կար պատասխանատվություն, կար ինչ-որ տեսակի առաջադրանքներ, ինչ-որ տեսակի փորձ, և դա ինձ դուր եկավ, և ես գիտեի, որ ես անկախ նրանից ինչով կզբաղվեմ, ես ցանկություն ունեի, որ իմ կարիերայի ինչ-որ մի փուլում կամ ինչ-որ մի հատվածում ես դասավանդեի։ Հետագայում շարունակեցի իմ կրթությունը որպես էլի կենսաֆիզիկոս, բայց արդեն ներգրավեցի համասանում ուսումնական խմբի մեջ, համասանում դասավանդեցի ծրագիր, որը ես չէի պլանավորել, դուրս չէր գալիս, հետաքրքիր չէ, բայց ես ինձ անընդհատ հայտնաբերում էի շատ հաճելի իրավիճակում, երբ որ ես մտնում էի լսարան, փոքրիկ խումբ ունեի եւ այդ խմբի հետ աշխատում էինք, խոսում էինք, ինչ-որ տարօրինակ իրավիճակ, իրանք չգիտեին ինձ ազգանունով դիմեին, թե անունով դիմեին, ես 2 տարով էի մեծ իրենցից, բայց այդ ճանապարհի այդ փուլում ես հասկացա, որ սա ինչ-որ բան է, որ ես ուզում եմ անեմ, բայց ինձ համասանական սեղմվածությունը կամ անազատությունը այդքան չէր թողնում երևի բացվել, ճիշտ բառը դա կլինի, եւ հետագայում արդեն երբ որ իմ հետազոտությամբ էի զբաղվում որպես ասպիրանտ, քանի որ այդ ասպիրանտներին արկա ասպիրանտներին այն ժամանակ ամենայն դեպս ըստ կանոնադրությամբ ակնկալվում էր, որ պիտի դասավանդեին, ստացվեց, որ անընդհատ փորձ ունեցա, եւ ասպիրանտական տարիներից իմացա UWC United World Colleges դպրոցների քոլեջների միջազգային ցանցի մասին, որը բացվում էր Դիլիջանում, եւ դա մեկ ուրիշ պատմություն է, թե հետաքրքիր է կամ պատմեմ ոնց այնտեղ հայտնվեցի, բայց բարեբախտաբար հայտնվեցի մի տեղում, որտեղ կարող էի դասավանդել, կարող էի դասավանդել այն, ինչից ես լավ էի, ինչ ես սիրում էի, ու սկսեցի ինքնակրթման, ինքնազարգացման մեկ այլ ուղի, որը փաստացի այսօր իմ մասնագիտությունն է, ու ես հաճույքով դրանով զբաղվում եմ, հա, այդպես երևի համառոտ, եթե նկարագրեմ, այսինքն, որպես այդպիսի դիտակից ձևով ընտրություն չեմ արել, բայց աստիճանաբար դա իմ մեջ աճել է, հասունացել է, միջավայրը շատ է նպաստել, եւ ես հասկացել եմ, որ ինձ դուր է գալիս դա, եւ ես դա կարող եմ, ես դա ուզում եմ ամեն օր անեմ, որ վաստակեմ ոնց որ գումար եւ զարգանամ որպես մարդ։ Միքայել ջան, ես ոնց որ միանգամից ոնց որ շեղվեցի հիմա, նախ ուզում եմ ասեմ, որ բոլորը բացառի կարիք ունեն հիմա եւ հնարավորություն հարց տալ Միքայելին, եւ կարող եք դա անել կոմենտների մեջ, մենք անմիջապես կտեսնենք եւ Միքայելին այդ հարցը կտանք, բայց իմոց ես միանգամից ես հարց առաջացավ, փաստորեն ինչ որ պատճառներով ձեզ կյանքը բերել հասցրել եմ նրան, որ դուք դարել եք ուսուցիչ, դուք մի տունավոր դա չեք արել, բայց բնականոն դա ձեզ մոտ ստացվել է, ու դուք դրանում երջանիկ եք, հա, այնպես է ստացվել, ճիշտ եմ ասում։ Հա, ինչ որ չափով ճիշտ եք ասում։ Հիմա այդ բնականության մեջ, հա, լինում է ինչ որ պահ, որ դուք ասում եք, որտեղ ես շատ լավ հիշում եմ, ես մի հատ ուսուցիչ ունեի, որը որ ասում էր, ես ուզում էի բժիշկ դառնալ, 7 տարի փորձում էի ընդունվել բժշկական, իմոց չհաջողվեց, դրա համար ես հիմա քիմիայի դասատու եմ, հա, այ ուզում եմ հասկանամ, այ որտեղ է այդ եզրը, որտեղ որ դու մասնագիտորեն ոնց որ զարգանում ես ինչ որ ոլորտի մեջ, ու ինչ որ որոշում ես հանգացակի դառնաս, ոչ թե ինչպես դուք ասեցիք, ավելի հեշտ է բացատրեմ, որ հասկանամ, հա, ոնց որ այդ եզրը երբ է ինքը գալիս, որ այդ ինքնազգացողություն, որ ես ավելի լավ դասավանդեմ, քան ես զբաղվեմ այն մասնագիտությամբ, որը որ ընտրել եմ։ Ինձ թվում է, մի բան, որը ես իմ ուսանողներին էլ եմ բարբերաբար ասում, ինձ թվում է կարևոր հարց է, որ մարդ ինքն իրեն տա, հատկապես մասնագիտություն ընտրելու ժամանակ,
արդյոք ես այն տեսակի մարդ եմ, որ հաճույք եմ ստանում process-ից, թե ինձ համար ինձ հաճույք է պատճառում արդյունքը։ Եթե ես մարդ եմ, որ հաճույք է ստանում արդյունքից, կոնկրետ մասնագիտություններ կան, որոնք հենց դրանով են հայտնի։ Ես երբ որ ես ավելի ինտենսիվ զբաղվում եմ գիտությամբ, այդ ժամանակ դու կարող ես ինչ-որ բան անել 4 ամիս, անընդհատ, ամեն օր դու կարող ես կրկնել նույն բանը, որը ծառայում է շատ կարևոր, շատ արժեքավոր մի նպատակի, որպեսզի վերջում ստանաս մի արդյունք, կլինի դա հոդված, կլինի դա գիտական ապացույց, կլինի դա grant, կապ չունի, թե դա ինչ կլինի։ Եթե խառնվածքով, եթե տեսակով իր բնույթով մարդը, այնպիսի մարդ է, ում դուր է գալիս արդյունքը աշխատանքի, և ինքը կարող է անտեսել կամ կարևոր չի համարում process-ը, ինձ թվում է այդ տեսակի մարդկանց համար գուցե դասավանդելը դա չլիներ, որովհետև ես ինքս ավելի ուշ աստիճանաբար կամ էլ հայտնաբերեցի, որ ինձ դուր է գալիս process-ը, ինձ դուր է գալիս, որ ես հաճախ եմ վայելում աշխատանքս, կան երբ որ ավելի հազվադեպ գուցե եւ ավելի սենց յուրահատուկ էմոցիաներ եմ զգում, բայց այսինքն այդ հարցը շատ կարևոր է, ինչ եմ ես ուզում աշխատանքով անել, որտեղ հիմա հատկապես որ ոլորտներ կան, որտեղ փաստացի ֆորմալ կրթություն հարկավոր չէ, մարդիկ կարող են լինել ինքնուսույց, մարդիկ կարող են հեշտությամբ ինչ-որ մի հմտությունների գործիքակազմ ձեռք բերեն ու դրանով աշխատեն, բայց մարդկանց դա չի գրավում, մարդիկ չեն ուզում անել։ Նույն բժիշկն էլ աշխատանքը հաստատ արդյունքը պտուղ է տալիս, բայց հիմնականում բժիշկը շփվում է մարդկանց հետ ու անում է ինչ-որ գործ, որը ամենևին հեշտ չէ և հաճախ հաճելի էլ չէ։ Շատ, օրինակ, ես շատ քիչ ատամնաբուժերի եմ տեսել, որոնք ասում են, օ, ես շատ եմ սիրում լինել, չգիտեմ, անծանոթ մարդու բերանի խորոչում փնտրել ինչ-որ բաներ, որ անզենաչկով չի երևում, այսինքն ունենալով շատ մտերիմ ընկեր ատամնաբուժ, ինձ թվում է, ես դա լսել եմ, բայց իրեն հաճելի է, երբ որ ինքը պտուղն է տեսնում, երևի մարդը, երբ որ այդ տեսակ հարց է կարող իրեն տալ, արդյոք ինչից ես հաճույք կստանամ, ինչ ես երկար կարող եմ անել, որտեվ կարիերան, աշխատանքը, մասնագիտությունը նենց բան են, որ երևի թե իհարկե զգուշություն ավելորդ չի լինում, բայց երևի թե պետք է ինչ-որ բալանս լինի զգուշության և կրքի կամ էմոցիոնալ կապվածության հետ աշխատանքի, չգիտեմ, ինչ գիտեմ, պատասխանեցի հարցին, թե չէ։ Պատասխանեցի, կուդիքը ուրիշ հարցեր, ոնց որ միանգամից մոտս առաջացավ, Միքայել ջան, իսկ ոնց եք հայտնվել Եվրոպայի ոնց որ լավագույն երկրներից մեկում, այն ոնց է դեռ ստացվել, որ հիմա դուք ընդեղ եք և այնտեղ դուք անում եք այն, ինչ որ դուք կարող եք անել Հայաստանում։ Եթե փորձեմ մի փոքր ավելի սեղմ պատմել իմ պատմությունը, ինձ առհասարակ գրավիչ է եղել միջազգային միջավայրը, տարբեր մարդկանց հետ ծանոթանալ, տարբեր ազգերից ու հատկապես հայտնվելով Դիլիջանի քոլեջում, ես հայտնվեցի մի իրավիճակում, որտեղ ես զբաղվում եմ նրանով, ինձ ինչ դուր է գալիս, ավելի հմուտ եմ դառնում անգլեն լեզվով աշխատելուն, և դրան գումարած հայտնվել եմ մի միջավայրում, որտեղ մոտ 90-ից ավել տարբեր երկրներից մարդկանց հետ էի շփվում, թե որպես կոլեգա, թե որպես աշակերտ, և առհասարակ երևի թե ինչ-որ տեսակի կապվածություն ստեղծվեց UWC-ի հետ, որը կարոզում է միջմշակութային հաղորդակցություն, համերաշխություն, կայուն ապրելա ոճը, և շատ չեմ փնտրել աշխատանք դրսում երևի թե, բայց երբ որ փնտրել եմ այնպիսի տեղ, որտեղ դպրոցը կունենա այն փիլիսոփայությունը կամ այն նպատակները, որոնք մոտ են իմիս, դա երևի թե իմ համար շատ կարևոր է եղել։ Իսկ ինչ վերաբերվում է այստեղ հայտնվելուն, երևի թե
երևի թե դա առավելություն էր, որ ես աշխատում էի մեկ այլ UWC քոլեջում, գործատուի տեսանկյունից դա նշանակում է, որ ինչ-որ տեսակի ներքին խոհանոց կա, որ ես գիտեի, իսկ մեկ ուրիշ տեխնացու չէր իմանա, իսկ որակավորումների տեսանկյունից Գերմանիան երևի թե մի երկիրն է Եվրոպայում, որ հայկական այդ պոստսովետական կրթական հիմքը ընդունում է, չնայած որ թղթի վրա մենք ոչ մի կապ էլ չունենք այլևս սովետական կրթական ծրագրի հետ, այսինքն իմ որակավորում, իմ մանկավարժի որակավորումը, որ ես ստացել եմ ԵՊՀ-ից, որը չի եղել իմ դիպլոմի վրա առաջին տողը, այստեղ անցել է, այսինքն ես որպես այդպիսին ֆորմալ ես ունեմ կոնկրետ տեսակի սերտիֆիկատներ, բայց մանկավարժի որակավորումը տալիս են միայն կոնկրետ բուհեր, ու ԵՊՀ-ն տվել է, եւ Գերմանիայում դա բավարար է։ Համենայն դեպս այն մարզը, որտեղ ես եմ աշխատում, քանի որ մարզերից մարզ ֆեդերատիվ է Գերմանիան, եւ ինչ օրենքներ տարբերվում են, եւ շատ ուրախ եմ այստեղ լինել, որ կարող եմ դասավանդել կենսաբանություն, որը ես շատ եմ սիրում, ինձ դում է, ինձ հետաքրքիր է դա, եւ իմ աշակերտներն էլ իմ միջոցով իմանում են մի քիչ ավելի շատ Հայաստանի մասին։ Անենց ափսոսում եմ, իմ կենսաբանությունը իմ կողքով անց է, ճիշտ ասած, ու ոնց որ ափսոսում եմ, կուզենայի ձեր նման ուսուցիչ ունենայի, որ ինձ կոգևորվեր, հա, ու կտաներ դեպի այդ աշխարհ, դե ամեն մեկս մեր ճանապարհն ենք անցնում։ Միքայել ջան, եթե ո՞նա ձեր բանաձևը, հա, ուզում եմ ձեզ հարցնել, ընդհանրապես եթե մենք խոսենք ուսուցիչ մասնագիտության մասին, այո, ո՞վ է ուսուցիչը։ Մի հատ հասկանանք, էլի անկախ նրանից ինքը ինչ է դասավանդում, կենսաբանություն է դասավանդում, ֆիզիկական կուլտուրա է դասավանդում, մաթեմատիկա է դասավանդում, այ ոնց որ ձեր սահմանումը հա դուք մեզ տաք։ Ոյ, դա իհարկե շատ դժվար հարց տվեցիք, ինձ թվում է պրակտիկ մակարդակում ուսուցիչ են մարդն է, ով ուզում է կիսվել, այն մարդն է, ով ուզում է սովորել, ու ինձ թվում է դրանք հատկանիշներ են, որոնք տրեյնինգի արդյունքում երևի թե չեն զարգանում, այլ մարդը երևի թե բնատուր ուզում է, կամ ինչ-որ մի պահից հասկանում է, որ ինֆորմացիան արժեք չունի, եթե դրանով չկիսվես, կամ եթե ես չընկալեմ ինֆորմացիան, եթե ես չուզենամ դա իմ միջով անցկացնել, ես չեմ կարող դա փոխանցել, այսինքն ինձ թվում է բնականաբար կրթական համակարգերը տարբեր են, բայց ինձ թվում է Հայաստանում մեր հայկական կրթական համակարգում միշտ եղել են այն մոտեցումը, որ ուսուցիչը պետք է լինի նաև օրինակելի, օրինակելի վարքագծով, օրինակելի պիտի լինի հակոկապով, օրինակելի պիտի լինի, օրինակելի պետք է լինի ամեն ինչով, ինչը իրան ավելի քիչ մարդկային է դարձնում իրականից թվումա, բայց մեր հասարակարգում, մեր իրականությունում, երբ որ ամեն ինչ այսքան հասանելի է, թե շփումը, թե կապերը, թե գիտելիքը եւ ամեն տեսակի բաները, ինձ թվում է ուսուցիչը պետք է փոխանցի այն մարդկային էլեմենտը, այն իրական կերպարը, որը կարող է անշուշտ պետք է օրինակելի լինի, բայց որը պետք է չտա, որ ես մարդ եմ, ես հոցելի եմ, ես չգիտեմ, որովհետև աշակերտների, ուսանողների մեծ մասը, ճնշող մեծամասը, գրեթե բոլորը հենց այդպես էլ զգում են, շաբաթը մի անգամ, ամիսը մի անգամ, օրը մի անգամ, տարբեր հաճախության, բայց աշակերտները իրենց զգում են անտեղյակ, թույլ, խոցելի ինչ-որ առումով, իսկ օրինակելի լինել են առումով, որ ուսուցիչը միշտ ճիշտ է, անխոցելի է, չգիտեմ, այս հզոր պատերնալիստական կերպար է, այն տղամարդ ուսուցիչը ջղայն է, իրենց զգուշ եղեք, այն կին ուսուցիչը ջղայն է, իրենց զգուշ եղեք, այն ջահելի դասեն, կարանք չնստենք, ինձ թվում է
այնքան ստերեոտիպներ են փոխանցվել, որոնք մենք հարցական տակ չենք դրել։ Ու դրա համար մենք ակամայից, երբ որ մենք մտածում ենք ուսուցչի մասին, մենք այդ ստերեոտիպն ենք պատկերացնում։ Ես հարցնեմ, ես ուզում եմ ստանալ այսքան աշխատավարձ, լինել այս շրջապատված այսքան երեխեքով, եւ այլն եւ այլն, անկախ նրանից, որ այդ դա ստերեոտիպ է, այդ ստերեոտիպի հետ մրցելը կամ համեմատվելը ամեն դեպքում սխալ է։ Ինձ թվում է ուսուցիչը պետք է այդ մարդկային կերպար լինի, երբ որ, չգիտեմ, օրինակ ես որ դպրոցում էի, ես ինչ որ ուսուցիչներ կան, որոնց հաճույքով եմ հիշում, իմ անգլերենի ուսուցիչները շատ ջերմ, շատ իրական մարդ էր այդ կինը, բայց ընդհանուր առմամբ ինչ որ բաներ կա, որ օրինակ ես չեմ կարող հիշել, որ ես իմ ուսուցիչին տեսնեմ խնձոր ուտելուց կամ տեսնեմ սուրճ խմելուց անգամ, եթե սուրճ, ես էլ որ ավակ չեմ եղել, բան չեմ եղել, այդ ուսուցչանոց գնալ բան իմ հետ չի պատահել, այսինքն ինչ որ ոչ դասարանային իրավիճակում ես ինձ չեմ տեսել, ամենա տարօրինակ իրավիճակը որ կարող լիներ, եթե գնանք էքսկուրսիա եւ այնտեղ ուսուցիչը օրինակի համար նստեր խոտին, այսինքն շատ մեծ բաց կա, մեծ հեղինակության եւ ուժի հետ կապված էլ կերպարներ կան, որ մեզ փոխանցվել է ու շատերը շարունակում են դա ոնց որ կերծելով կամ գուցե իրենց դա է հետաքրքիր, բայց ինձ թվում է ուսուցիչը պետք է մարդկային կերպարը հենց առաջին գծում լինի, որովհետեւ երևի թե մինչև խոսքս փոխանցեմ, որքանով որ ես հասկացել եմ, ոչ մի մարդ չի ցանկանում սովորել մի մարդուց, ում նրանք չեն համակրում, տենց ասենք, անկախ նրանից դա հարգանքի տեսքով է, թե ավելի ջերմ, ինչ որ ընկերական բան լինի, մենք չենք ուզում սովորենք մարդկանցից, ովքեր մեզ դուր չեն գալիս։ Ինձ թվում է այդպես է, YouTube-ում եթե ինչ-որ վիդեո լավը չի անջատում, ենք հնդիկի ակցենտը լավը չի փոխում, ենք հայերի, չգիտեմ, ես ինչը լավը չի փոխում, նույն բանն է, ուրիշ դեպքում։ Հնդիկի ակցենտը լավ ասեցիք, իրականում իսկապես մանավանդ մենք անջատում ենք։ Միքայել ջան, շատ կարևոր բան ասացիք, որովհետև իրապես ես հիմա ոնց որ կամուրջ եմ գցում եւ հասկանում եմ, որ ինչ որ sense trivial բաներ կասեմ, հա, որ իրականում ուսուցչի կերպարն է, որը որ մեզ համար ինչ որ էտալոն է, որի որ մենք փորձում ենք նմանվենք փոքր հասակում, եւ եթե չհարգես, եթե դուրս չգա, եթե քո համար հեղինակություն չլինի, եթե սովորելու բան չունենաս, բնականաբար ոնց որ ինքը արդեն մղվում է երկրորդ պլան եւ չի դառնում տենց կարևոր մեր կյանքում, ու միաժամանակ հարց է ցակում այդ դեպքում ով է դառնում կարևոր, չգիտեմ, բակի խուլիգանները, թե չգիտեմ ինչ որ ուրիշ կերպարներ, որոնք որ հաստատ չեն կարող տալ այն, չգիտեմ, ներքին ոնց որ արժեքները եւ կարևոր ինչ որ սենց անկյունակարերը, որոնք որ կուղորթեն երեխային, հա, իր զարգացման մեջ, ու շատ ոնց որ սենց կարևոր ստրատեգիկ բանի մեջ մտանք, որը որ իհարկե, երբ որ մենք խոսում ենք ուսուցչի ապագայի մասին, այդ շրջանակներում ոնց որ զրուցելը դրա մասին կարող է մի քիչ ոնց որ վաղ է կամ շատ ավելի շատ ժամանակ մեզանից կխլի, բայց այնուամենայնիվ ուզում եմ մի հատ հարց տամ, հա, այ դուք եղել եք Հայաստանում եւ դուք եղել եք, դուք հիմա դրսում եք, հա, տեսել եք եւ ներսը եւ դուրսը, եւ ինձ որպես քաղաքացու շատ ուզում է այն փաստը, որ այնուամենայնիվ մեր ուսուցիչները ստանում են շատ ծածր աշխատավարձ եւ չեն կարող իրենց կյանքի գոյությունը պահել այն մակարդակի վրա, որը որ պետք է որ կարողանան, հա, այդ մեն մինիմումը որ պետք է իրենք ստանան, որպես լինեն երջանիկ ու ձեր ասած երջանկությունը սփրեն իրենց շուրջ երեխաներին եւ դառնան են հեղինակությունը հանումորի եւ իրան կոչված են լինել ուսուցիչ եւ կոչվել ուսուցիչ։ Ես ուզում եմ մի փոքր այս համեմատական անցկացնենք ու հասկանանք ինչ է կատարվում Հայաստանում, ինչ է կատարվում դրսում, որն է իրավիճակը եւ ուր է գնում ընդհանրապես այս մասնագիտությունը իր զարգացման մեջ եւ իր միտումների մեջ,
ես շատ լավ հասկանում եմ, որ մենք վիրտուալ աշխարհում հիմա շատ բաներ ենք անում եւ Հայաստանում վերջին 4 ամիսը մեր երեխաները ուղղակի դուրս չեն եկել Zoom-ից եւ ամբողջ օր այդ Zoom-ին հարթակում փորձել ենք ոնց որ այդ շփումը եւ այդ համագործակցությունը ապահովել։ Ես ոնց որ ականատես եմ եղել, ոնց որ իմ տղան սովորում, օրինակ, եւ կուզենամ ոնց որ մի փոքր sense excuse անցկացնենք, հա, Հայաստան դուրս մասնակցություն, ապագա տենդենցներ, այ ոնց որ այս ռակուրսի մեջ կուզենամ ոնց որ ձեր կարծիքը լսել։ Գիտեք ինչ խոսք, դա շատ կարևոր գործոն է, աշխատավարձը եւ ուսուցիչների բարեկեցությունը եւ ուսուցիչների տրամադրությունը։ Բնականաբար երևի ամենատրամաբանական բանը, որ կարելի ասել, որ պետք է սիստեմատիկ փոփոխություններ լինեն, պետք է վերևից փոփոխություններ լինեն, պետք է նախարարությունը այսպես անեն, այսպես որոշեն, որոշեն աշխատավարձը բարձրացնել։ Դրանք իհարկե շատ կարևոր են եւ դրա պետք է մարտիկ լինեն, որոնք դա ակտիվորեն լոբի անեն, ակտիվորեն իրենց քաղաքական ակտիվությունը դուրս ցուցաբերեն։ Ինձ թվում է ուսուցիչների համար, հատկապես նրանք, ովքեր ավելի երիտասարդ են կամ դեռ այդ գրակը ունեն մասնագիտության հանդեպ, ինձ թվում է պետք է հիշեն, որ իրենցից շատ բան է կախված, միջավայրը փոխվում, միջավայրը փոխվում է դասանում, փոխվում է ուսուցչանացում։ Եվ ինչ խոսք, Հայաստանում ուսուցիչների մեծ մասը աշխատում էին շատ հաճախ տնօրենների ուղղակի ընդհանուր տրամադրության տակ, այսինքն շատ դպրոցների մասին տխուր իրավիճակ կա, որտեղ տնօրենները պարզապես ինչ-որ բաներ են ստիպել, ինչ-որ տեսակի նիստուկաց են ստեղծել, որը ստիպել է ուսուցիչներին ավելի դեմոտիվացվել։ Հայաստանում ինձ թվում է կա նաև շատ լավ մի սերունդ եւ կան բազմաթիվ արդեն կազմակերպություններ, որոնք թե ֆորմալ, թե ոչ ֆորմալ որակյալ կրթություն են ապահովում, ու կան երիտասարդ շատ մասնագետներ, որոնք շատ հետաքրքիր բաներ են անում, շատ հետաքրքիր նախաձեռնություններ ունեն։ Այսինքն որոշակի ֆինանսավորման, որոշակի տրամադրվածությամբ ինչ-որ բաներ կարելի է փոփոխել։ Ես, երբ որ ես աշխատում եի համասանում, մենք ունենք մի իրականություն, որտեղ կարելի էր ամբողջ մի կուրսի, որ երևի այդ կուրսով սովորում էին մոտ 90-100 ուսանող մի ուսումնական տարի մեջ, այդ ամբողջ ծրագիրը կարելի էր հետաքրքրացնել, եթե ուղղակի մոտ $1000-ի ներդրում անել։ Այսինքն իրական բան, ԵՊՀ, մի ֆակուլտետ, մի ծրագիր, $1000 ներդրում, ուսանողական մակարդակի կրթություն ուղղակի ցածկ կլիներ, բայց այնպես չէ, որ ես գյուտ էի օրինել, այսինքն ուղղակի մի քանի հոգով մտածել ենք եւ դա կարելի էր անել։ Այսինքն ինձ թվում է դա չհաջողվեց այլ պատճառներով, որովհետեւ ուրիշ իրականություններ, ուրիշ մարդիկ, ուրիշ դրամատուրգություններ ունեին, այսինքն ես անհաջողության հասա այդտեղ։ Բայց ինձ թվում է այդ տեսակի նախաձեռնություններով, որտեղ կարելի է ինչ որ մի առարկա ավելի հետաքրքրացնել, ինչ որ բանի մասին իրազեկման աստիճան ավելի բարձրացնել, թե աշխատանքն է հետաքրքրանում, թե ուշադրություն է գրավում, սպասել, որ նախարարությունը հավանություն կտա մի ծրագրի ու բոլորին կփոխանցի, ինձ թվում է դա երևի իրատեսական չէ։ Ամբողջ աշխարհում բոլոր կրթական հաստատություններում, հատկապես նախահամասարանական կրթական այդ շրջանակներում, որը պարզեզով ասած ավագ դպրոց կասենք մենք, այդտեղ կա մի տենդենս, ըստ որի դպրոցը ինքն իր նախաձեռնություններն է ստեղծում։ Այո, նա հետևում է որոշակի կրթական պլանի, բայց հենց ուսուցիչները նախաձեռնում են, դա կլինի թե այսպես կոչված project based learning-ը, երբ որ երեխաները նախագծով են աշխատում։ Այսինքն դա մասնագիտություն է, ես շատ հաճախ երբ որ մտածում ինչ եմ ես անում, ես գիտեմ, որ բավականին շատ կրեատիվություն է, կրեատիվության հնարավորություն է տալիս, ու նաև մի քիչ դերասանություն պետք է սովորել անել, քանի որ զանգը տալիս է կամ ժամանակը գայիս է, պետք է մտնես ու դասը պետք է տեղի ունենա։ Այսինքն զուգահեռներ տանալով ինձ թվում է Հայաստանում շատ մեծ պոտենցիալ կա, հատկապես հաշվի առնելով
մտքի թռիչքը, հատկապես հաշվի առնելով, որ ինչ որ բաներում մենք իրականում շատ լավ հիմքեր ունենք։ Եվ ինձ թվում է ճիշտ է, որպեսի ուսուցիչները, այո, պետք է գումար վաստակեն, բայց ինձ թվում է ավելի երևի թե նախընտրելի տարբերակ է գումար վաստակել երկու տեղից կամ գումար վաստակել այս եւ այլ ծրագրերից եւ հետաքրքիր բան անել, որովհետեւ փոփոխությունը երբեք վերևից ներքև չի լինի։ Ինչ որ բան, որ մենք հիմա հայկական իրականությունում էլի տեսնում ենք ուրիշ ոլորտներում, չէ՞, այսինքն մինչև կայծը չլինի ներքևից, ինձ թվում է շատ մեծ փոփոխություններ չան լինի։ Իսկ ինչ, եթե մի բան էլ ասեմ, եթե զուգահեռներ տանենք առհասարակ մոտեցումների մասին, ինձ թվում է ուսուցիչները բավականին մեծ ազատություն ունեն շատ դպրոցներում, այլ հարցի ուրիշ բան է, թե արդյոք ինչն է նպատակը այդ կրթության, այսինքն ես շատ քիչ երկրներ գիտեմ, որտեղ դպրոցում 16-18 առարկա կարող են սովորել, հետո նաև կրկնուսույցի մոտ գնալ, արդյոք դա պետք է, հա։ Հա, դա էլ մեզանում, ոնց որ շատ տարածված բան է։ Միքայել ջան, ես իրականում իմ հիմնական մտահոգությունը նրանում է, որ այ կան երիտասարդներ, որոնք կարող է ինչ-որ այ ոնց որ ձեր նման կամ ուրիշ ձևի, կարող է փոքրուց ինքը երազել է, որ ինքը ուսուցիչ դառնան, որտեղ ես հիշում եմ իմ ժամանակ, ուսուցիչ դառնալը դա երազանք էր, ու որ փոքր աղջիկներին հարցնում էի, ասի 3-4-5 տարեկան աղջիկներին հարցնում էի, որ մեծամասն ինչ ես դառնալու, ոնց որ երկու մասնագիտություն էր հիմնական, որ երեխաները ասում էին, մեկը դա բժիշկն էր, երկրորդ աղջիկներին ես նկատի ունեմ, որտեղ տղաները կասմանավտ էին, դեզրագնաց էին ուզում դառնային եւ ոնց որ իրանց մոտ ուրիշ ոնց որ պարզանպատակադրումներ էին, աղջիկները ասում էին կամ բժիշկ կամ ուսուցչուհի, հա, հիմա իրանք դա չեն ասում, ու ես հասկանում եմ իրանք ինչի դա չեն ասում, որովհետեւ ա մեզանում դա որպես մասնագիտություն արդեն նվազել է իր այսպես ասած ռեյտինգը ընդհանուր, որտեղ ուրիշ մասնագիտում եք նույն ոնց որ խոսակցությունը ունեցանք անցած շաբաթ, երբ որ մենք քննարկում ենք երաժիշտ մասնագիտությունը, հա, որտեղ նույն բանն է տեղի ունենում, որտեղ ա հասկանում են, որ գումար չկա դրա մեջ, եւ բնականաբար եթե ծնողները միշտ ասում էին, որ այ ուսուցիչ դառնալը շատ կարեւոր է, շատ ոնց որ պատվաբեր է եւ այլն եւ այլն, հիմա դա երևի ընտանիքներում չի խոսացվում, բայց արի ու տես, որ կարող են լինել երիտասարդներ, որոնց համար դա լինի ամենաոգևորիչ ճանապարհը իրենց մասնագիտական ընդրության մեջ, ու իրանք չգնան այդ ճանապարհով, որովհետև չկա ապագա։ Սա ոնց որ այն մտահոգությունն է, որ ես ուզում եմ կիսել, եւ համոզված եմ, որ դուք էլ ինձ հետ կկիսեք։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, լավ, երիտասարդը, ասենք, իրող ուզում է ուսուցիչ դառնալ, արդյոք ինքը կարող է հասնել հաջողության այս մասնագիտության մեջ եւ պահել պատվով իր ընտանիքը։ Հա, դա իրականում հարց է, որին հավանաբար պատասխանն ավելի շատ կարող է տխրեցնել մարդկանց, քան ոգևորի, բայց ինչ խոսք, եթե ես համատեմ առաջին տարին, երբ որ ես մտածեցի առհասարակ կրթությամբ զբաղվելու մասին ու հիմա, ինձ թվում է հսկայական փոփոխություն է եղել, ու հսկայական փոփոխություն է եղել վերջին 5 տարվա մեջ։ Ինձ թվում է հարցի մեկ այլ կողմ կա, որ ոնց որ դուք նշեցիք մասնագիտության պոպուլարիզացիայի հետ կամ ոնց որ ինչքան շատ ներողություն սեքսի է այդ մասնագիտությունը, ու դա բնականաբար շատ մեծ շատ մարդիկ կասեն, որ դա այդքան է գրավիչ մասնագիտություն չի։ Ինձ թվում է, որ հաշվի առնելով թե ինչ հասարակություն ենք մենք ուզում ստեղծել, ինձ թվում է շատ նվիրաբերական աշխատանք է դասավանդել, իհարկե ես հիմա ասում եմ իրավիճակում, երբ որ ես դասավանդում եմ ոչ հայ աշակերտների, ոչ Հայաստանում, մարդիկ կարող են նման բան ասել, բայց ինձ թվում է հնարավորություններ ստեղծվում են, ինձ թվում է պասիվացնելով, սպանելով դաշտը, կապ չունի թե մենք որպես անհատներ, թե
կառավարական ոնց որ օղակներով դա օգուտ չի բերում։ Անույն գիտության հետ եթե զուգահեռ տանեմ, ինձ թվում է, եթե մարդիկ մտածում են, որ ուսուցիչի կարիերան է ոնց որ դժվար, ինձ թվում է գիտնականներին էլ ավելի դժվար է, հատկապես Հայաստանում։ Բայց զուգահեռ, երբ որ մենք տեսնում ենք, թե ինչ ուշադրություն է սկսում դարձվել շրջակա միջավայրի պահպանությանը, ինչ ուշադրություն է սկսում դարձվել հենց հիմա վերջերս կենսաբանությանը, երբ որ մոլեկուլային կենսաբանությանը այդքան մեծ կարևորություն ունի հիմա կամ լաբորատորիաները, այդ բոլորը քայլ առաջ չեն, դրանք ցատկեր են, և այդտեղից ինձ թվում է ցատկի հետ չի լինելու։ Այսինքն, լինում են ցատկեր, որոնք մենք չենք նկատում այդ պահին, բայց մի քանի տարի անց լինում են, ու դրանք ստեղծում են նոր հնարավորություններ։ Այսօր Հայաստանում կա AIB-ը, կա COAF-ը, կա այդքան տարբեր դպրոցներ, թե ամեն տեսակի դպրոցներ, թե մասնավոր, թե պետական, որոնք շատ կարևոր նպատակների են ծառայում։ Ինձ թվում է հանրության կապ ու վերաբերմունքը մանկավարժի ու ուսուցիչի հանդեպ, այդ դա ուշադրության պետք է արժանը, որովհետև ծնողը ասում է, ինչպես ես համարձակվել իմ չգիտեմ տղայի վրա գորգորալ, և այդ դիալոգը այդտեղ ընդհատվում է ղեկավարության կողմից, որ ոչ, պետք է տենց չանես, դու ես խալ, իսկ նա շանակի հեռախոսը բերել և անկարգություն անել, այսինքն rebranding-ի այսպես պետք անել մասնագիտությունը, և եթե անձամբ իմ կարծիքը արցնեք, ինձ թվում է նաև ինչ-որ տեսակի խիստ ֆիլտրացիա պետք է լինի, որովհետև չնայած որ մենք ունենք մանկավարժերը, որ շատ երկար տարիներ շատ սերունդներ են կրթել, հազարավոր մարդկանց դաս են տվել, բայց պրոգրես չի եղել, էվոլյուցիա չի եղել, ես առանց ինչ-որ հետին մտքի, ես իսկապես չեմ կարող հիշել ուսուցիչ, որ ինձ ոգեշնչել է դառնալ ուսուցիչ, այսինքն դա պրոբլեմա, դա պրոբլեմ է եղել 20 տարի առաջ, դա կարող է հիմա է պրոբլեմ, բայց հիմա ինձ թվում է պետք է մարդկանց խրախուսել նրանով, որ մասնագիտությունը կարևոր է, խրախուսել նրանով, որ մասնագիտության մեջ շատ ազատություն կա, շատ փորձելու հնարավորություններ կան, և ինչ խոսք տարբեր տեսակի հմտություններ ես զարգացնում և ձեռք բերում։ Հետաքրքիր բան ասացիք rebranding-ի հետ կապված, ես միանգամից սկսեցի մտածել, որտեղ մեզանում հիմա շատ արծացվում, ոնց որ այդ հարցը, ու քանի որ մենք խոսացինք rebranding-ի մասին ու խոսացինք ոնց որ տենդենցների մասին, ուզում եմ մի փոքր մեր ուշադրությունը սեղմել դեպի այն փաստը, որ փորձենք հասկանանք, որն այն համակարգը հմտությունների, դիտելիքների, ունակությունների, մարդկային որակների, արժեքների, չգիտեմ, այն ամենի, որը որ անհրաժեշտ է մարդուն, որ ինքը լինի արդյունավետ, էֆեկտիվ, սիրված և ճիշտ ուղղությամբ աշակերտներին տանող ուսուցիչ, հա, այ ոնց որ այդ կոկտեյլն եմ ուզում հասկանամ, ոչ ալկոհոլային կոկտեյլը, ուղակի կոկտեյլը, որը որտեղ որ մենք պետք է հասկանանք այս SSS-ից բաները, որ ունենանք, կարողանանք, իմանանք և որակները ունենանք, ապա այո, մենք երևի կհասնենք հաջողության այս ոլորտում։ Հա, ես երևի թե կասեմ, որ գաղտնիքը հենց ալկոհոլային կոկտեյլն է, որ խմում եմ, մտնում եմ դասի, բայց չէ, իսկ եթե լուրջ, ինձ թվում է, եթե համարենք, որ մարդը հասկանում է, որ մարդիկ տարբեր խառնվածքի են լինում, ինչ շատ ֆունդամենտալ հոգեբանության գիտելիքներ չի պահանջում, երևի մարդուն հարկավոր է, որպեսզի լինի անկեղծ, և անկեղծ լինի ոչ միայն, երբ որ իրավիճակը ստիպում է անկեղծ լինել, այլ միշտ, ես երևի թե շատ հաջողակ եմ եղել իմ առաջին խմբի հետ, որ դասավանդել եմ, որոնք իմ հանդեպ շատ երևի թե ջերմ են եղել, շատ օգնող են եղել, ինձ թվում է նաև պետք է մարդ ցանկություն ունենա կամ
պետք է գիտակցի, որ ամեն անգամ, ամեն խոսք այդ բոլոր մարդիկ սենյակում ուրիշ ձև են ընկալում։ Կոկտեյլի մեջ հաստատ կմցնեի անկեղծությունից ու այդ հոգեբանական մի փոքր գիտելիքներից բացի, կմցնեի երևի թե այդ երևի թե չասեմ ոչ լուրջ լինելը, բայց կատակասեր լինելը կամ ավելի անկաշկանդ լինելը, որ քո օթերությունները, եթե իցույց դրվեն, դրանից չկոտրվես, չանհանգստանաս, ինձ թվում է դրանք շատ կարևոր են, որովհետև շատ հաճախ ինձ հարց են տվել և ես չեմ իմացել պատասխանը, որովհետև պարզապես չեմ իմացել, և ամեն անգամ, երբ որ մենք փորձում ենք ցույց տալ, որ մենք գիտենք, երբ որ մենք չգիտենք, մարդիկ դա հասկանում են, բոլոր մարդիկ, բոլոր տարիքի այդ միամտությունը մտածել, որ մեծ մարդիկ հասկանում են, երիտասարդները չեն հասկանում։ Ինձ թվում է դրանք շատ կարևոր էլեմենտներ են ու իհարկե ցանկությունը այդ մարդկանց հետ լինելու։ Ինձ թվում է, որ ֆենոմենալ տեսակի կոմունիկացիոն այդ հաղորդակցության հմտություններ են զարգանում, քանի որ եթե ուսուցիչ ունի 5 դասարան, ամեն դասարանում 20 հոգի, և ունի 40 հոգի կոլեգա կամ 30 հոգի կոլեգա, շատ հավանական է, որ այդ մարդը միայն գործի տեղ լինելով կարող է օրական շփվի 100-120 հոգու հետ։ Այսինքն, եթե մարդը չի տեսնում գրավիչ բան, չի տեսնում հետաքրքիր բան մարդկանց հետ շփվելու, մեջ անգամ մի քիչ, չգիտեմ, դմբո մարդկանց հետ, մի քիչ կարող է ագրեսիվ մարդկանց հետ, մի քիչ լուր մարդկանց հետ, եթե այդ շփումը մարդուն հետաքրքիր չէ կամ տհաճ է, ինձ թվում է դա պետք է կոկտեյլից կամ այդ մարդուն պետք է կոկտեյլ չտալ, որ այդ մասնակցությամբ զբաղվի։ Ես շատ հաճախ ինձ, չգիտեմ, եւ դուք եթե այս հարցը տաք մեկ ուրիշ մարդուն, որ դասավանդել, դուք ինքներդ էլ եք դասավանդում, արփիջան, դուք գիտեք, որ նույն դասից երկրորդ անգամ չի լինում, ու դա էլ է շատ կարևոր բան, ինչ որ մարդկանց համար շատ կարևոր է, որ անդադ նույն ձև լինի ամեն ինչ, չգիտեմ իմ համար, եւ շատ տենց ծանոթներ չունեմ։ Ամբողջովին համաձայն եմ, ու երևի այդ քառակուսուց դուրս մտածելակերպի մասին էլ ասեմ մի քիչ, որովհետև պիտի քառակուսուց դուրս ընես, որ ամեն լսարանին ինչ-որ տարբեր ձևի մոտենաս ու յուրովի մատուցես նույն բանը, հա։ Ես օրինակ այսօր եւ անցած շաբաթ ունեի նույն կուրսը 15 տարեկան ոնց որ երեխաների հետ, դեռահասների հետ, հենց մասնագիտական կողմնորոշման բնագավառում, ու կարծես թե նույն կուրսն է, բայց լրիվ ուրիշ, ոնց որ ամբողջովին ուրիշ բան եմ արել, ուրիշ ձևի եմ արել, ուրիշ բարձրություններով եմ արել, բնական է, ոնց որ նյութը տալիս ես, նույն նյութն ես տալի, բայց ոնց ես իրան համեմում, ոնց ես իրան բացատրում, արդեն զգում ես ընթացքում, արժի սա անել, թե ուրիշ բան ա պետք անել, ու երևի այդ ճկունությունը ու բոքսից դուրս մտածելակերպը երևի շատ կարևոր է, ոնց որ ամբողջությամբ ձեր հետ համաձայնվեմ։ Մենք հարցեր ունենք, ինչ հմտություններ պետք է զարգացնեն ուսուցիչները այս շրջանում աշխատանքում զարգանալու համար, քանի որ գաղտնիք չէ, որ ցավոք ուսուցիչները շատ քիչ են զարգացման ծրագրեր անցնում։ Այս հենց հարցը տվել Աստղիկը, խնդրում եմ պատասխանեք։ Ինձ թվում է շատ տեղին հարց է, և անկեղծ ասած կարող եմ մի պատմություն պատմել, երբ որ ես հայտնվել էի Դիլիջանի միջազգային դպրոցում, ինձ մոտ ինչ-որ տեսակի լարվածություն էր առաջացել, որ ինձ չէին վերապատրաստում, ինձ չէին ուղարկում տրեյնինգի, ես ինչ-որ տեսակի ծրագրի չէի մասնակցում, և չէի հասկանում ինչն է խնդիրը, ամեն տեսակի բան մտածել եմ, որ իմ հետ չեն ուզում աշխատել, մտածել եմ, որ ինչ-որ բան լավ ցույց չեմ տվել, ամեն տեսակի բան մտածել եմ, բայց տարբեր տեսակի կրթության ոլորտի մասնագետների հետ շփվելով ու ամենակարևորը ուսուցիչների հետ շփվելով, երևի կա մի ճշմարտություն, որը ունիվերսալ է համամարտկային ուսուցիչների զարգացման ամենա լավ մեթոդը դա ուրիշ ուսուցիչների հետ դրա մասին խոսելն է։ Մասնակցելով տարբեր տեսակի զարգացման ծրագրերի,
անկեղծ, շատ շատ գեղեցիկ անուններով Cambridge եւ չգիտեմ Oxford այդ տեսակի անուններով կապված ծրագրերի մասնակցելուց հետո այո, ինչ որ տեսակի երևի թե մասնագիտական երևի պերսպեկտիվաներ տեսել եմ, բառը չգիտա հայերեն կներեք, բայց երևի թե ամենաթանկ գիտելիքները, որ հիմա ունեմ, կամ ամենաթանկ բաները, որոնք կարողանում եմ օգտագործել, հաճախ եմ օգտագործում, ես ստացել եմ իմ կոլեգա ուսուցիչներից, երբ ինչ-որ մեկը ասել է, արի սենց անենք, կամ ես սենց եմ անում, ու շատ փոքր բան է եղել, օրինակ, չգիտեմ, ոնց այդ սառույցը կոտրենք առաջին դասի ժամանակ, կամ ոնց երեխաները ավելի լավ հասկանան, ոնց են իրենք գնահատվում։ Երևի թե եթե ցուցակ կազմեմ top 10 ամենալավ բաները, որ ես հաճախ եմ անում կամ անում եմ ու աշխատում եմ դասարանում, ինձ թվում է top 10-ի մեջ ոչ մի բան չի լինի, որ ես կարդացել եմ գրքից կամ տեսել եմ ինչ-որ տեղից։ Գուցե դա իմ դեպքն է, գուցե դա առարկայից է, գուցե բնագիտական առարկաներում ինչ-որ բան ուրիշ ձև է աշխատում, բայց երևի թե միայն խորդ կտամ, որ ցանկացած դիրքի, ցանկացած կարիերայի փուլում գտնվող մանկավար ուղակի շփվի այլ ուսուցիչների հետ, որովհետև ուսուցիչները ամենալավ ստիմուլատորներն են, ամենալավ կատալիզատորներն են, օգտագործելով քիմիական տերմիններ այդ մասնագիտական զարգացման համար։ Ինձ թվում է միայն դա, ու դրա համար պետք չի լեզու իմանալ, պետք չի փող ծախսել, պետք չի համբյուտեր ունենալ հենց դեմ դիմաց, ուղղակի մարդիկ պետք է խոսեն, ասեն, ես սենց եմ անում, մյուսն էլ արդեն ինչի է սենց անում, ու այդ դիալոգը, այդ երբեմն բախումը գաղափարական բերում է նոր մոտեցումների, որոմեն նոր էքսպերիմենտների, որ մարդիկ փորձում են եւ ստացվում է երևի։ Որը ուզում եմ ավելացնել, որ դա ցանկացած մասնագիտությանն է վերաբերվում եւ ոչ միայն ուսուցչի, որովհետեւ այն ինչ որ դուք ասացիք շատ արժեքավոր է ինձ համար եւ երևի այն կարևորագույն, չգիտեմ, սկզբունքներից է, որ երևի իմ մասնագիտական ոնց որ կայացման մեջ ունեցել է որոշիչ դեր, հա, այդ կիսվելը, իրար պատմելը, կարծիք հարցնելը, որտեղ առանց դրա դու չես կարող զարգանալ ընդհանրապես։ Մենք ևս մի հարց ունենք, որն է աշակերտ ուսուցիչ հարաբերությունների հաջողության հասնելու ձեր բանաձևը։ Օ, լավ, եթե իմ աշակերտներից ինչ-որ մեկը հիմա նայում է, հավանաբար կգրի, որ ես իրենց անընդհատ շոկոլադ եմ կամ ինչ-որ քաղցրավենիք եմ տվել եւ ուղղակի կաշառելով դարձրել եմ ավելի, չգիտեմ, ինձ համակրող, բայց իրականում, եթե հիմա փորձեմ մտածել, ինչպես է հիմա ստացվել, ինձ թվում է, ուղի խոսելով եւ երևի թե ամեն տեսակի բան փորձել եմ լսել, անգամ երբ որ անհետեցություն եղա, իսկ աշակերտները երբեմն ինչ-որ բան են խոսում, որ ոչ թե իրենց ապրումների մասին, այլ ինչ-որ պատմություններ կարող պատմեմ, որոնք կապ չունեն իրենց կրթության հետ, կապ չունեն, չգիտեմ, մասնագիտության ընտրության հետ, կապ չունեն, ոչինչի հետ կապ չունեն, բայց ինձ թվում է, երբ որ մարդը քեզ հետ խոսում է, ինչ-որ բան է պատմում, շատ հավանական է, որ դու հենց այն մարդն ես, ում ինքը ընտրել է, կարող է ոչ գիտակցաբար, կարող է գիտակցաբար, եւ ինձ թվում է, լսելով հաստատ կարող եմ հիշել ուսանողների, ում հետ իմ մոտ հարաբերությունները զարգացել են, հարաբերությունները ստեղծվել են, ու պետք է չընդհատել, որովհետև շատ հաճախ մենք կարող ասենք, չես հասկանում, ասենց է կամ այդ հիմարությունն է մի արա, բայց այդ մարդու համար դա ուժեղ ծանր մի բան է, որ հիմա ճնշում է, ես սա չեմ արա կամ ես սա չեմ հասցնի, ու այդ մարդուն հավանաբար ոչ մի խոսքել չի օգնի չնյարդայնանալ, բայց զգալով, որ դու լսում ես իրեն, ինձ թվում է, ա օգնում ենք իրեն, որպեսզի այդ լարվածությունը ինչ-որ չափով դուրս գա, եւ բ ստեղծվում է հարաբերություններ, որը ձեզ թույլ կտա մեկ այլ դժվար զրույց ավելի հեշտ ձևով ունենալ, քան այդպես կամ ուրիշ բարագայում կունենալ։ Երևի դա։ Երևի։
Բայց շոկոլադներն են լավ աշխատում։ Տատիկացի։ Միքայել ջան, ես տեսա, որ մենք արդեն 50 րոպե զրուցում ենք, 52, եթե ավելի ճշգրիտ լինեմ, իսկ ճշգրիտությունը ոնց որ կարևոր է մեր հարցում, եւ փաստորեն ես պարտավոր եմ տամ ամենավերջին հարցը, որն է, որը կլինի այն խորհուրդը, որ դու կտաք այն երիտասարդներին, որոնք նստած գցում բռնում են, արժի ընդհանրապես այս ուղությամ գնալ, թե ոչ, եւ եթե արժի, ապա ինչ է պետք անել, հա, որպեսզի հասնել հաջողության։ Այ ոնց որ ձեր խորհուրդը որպես մի մարդու, որը որ հասնել է հաջողության եւ հասել է այդ հաջողության բազում ինչ որ հաղթանակների միջոցով եւ հիմա հաճույքով զբաղվում է այդ մարդը, չի մտածում իր մասնագիտության փոփոխության մասին, որը որ շատերի մոտ լինում է, հա, ցանկացած մասնագիտական կյանքում լինում է բան, որ ասես ինձ պետք էր, ինչի ես ուղությամ գնացի։ Հիմա ձեզ մոտ տենց չի, այդ նշանակում է, որ ձեր աչքերը դեռ վառվում են, որը կլինի ձեր խորհուրդը, հա, մերում կնդիրներին, որտեղ մեզ շատ երիտասարդներ են դիտում, որոնք որ մասնագիտական կողմնորոշման ճանապարհին են կանգնած, եւ ես չեմ ուզում, որ իրանք ջնջեն այս մասնագիտությունը ի սկզբանե, եւ եթե իրենց մտքով անցել է, խորհուրդ տվեք իրենց։ Ինձ թվում է, կասեմ, որ դուք կարևոր եք լինելու, եւ նրանք, ովքեր հիմա են դրանով զբաղվում, իրենք շատ կարևոր են, և իրենց կարևորությունը իրենք ժամանակի ընթացքում են զգում։ Ինձ թվում է, այդ մարդկանց ուղղակի կարող եմ խրախուսել զբաղվել կրթությամբ, խրախուսել լինել ոչ թե այն ուսուցիչը, որ իրենք տեսել են, կամ այն ուսուցիչը, որ հիմա տեսնում են, կամ ումից բողոքում են, այլ լինել այն ուսուցիչը, որը չկա, այն ուսուցիչը, որ դեռ չի եղել, ու այն ուսուցիչը, որ այդքան պետք է մեր հասարակությանը, որտեղ ամեն գույնի, ամեն որակի, ամեն տեսակի խնդիր կա, որովհետև չգիտեմ, մենք կարող ենք խոսալ շատ տարբեր խնդիրներից, բայց մարդու ինտելեկտուալ զարգացումը չի լինում իմանալով միտոքոնդրիայի տեղի մասին, կամ չի լինում իմանալով այս կամ այն պատմական փաստը, այլ դա լինում է տարբեր փորձերի խաչմերուկում, ու շատ հաճելի լինել այդ խաչմերուկում, շատ պատվաբեր է ինձ թվում է, եւ այնպես չի, որ իմ ճանապարհը ամենաճիշտն է կամ ամենա լավն է, կամ բոլորին ուզում եմ ոգևորել, որ սովորեք, հետո անգլերեն սովորեք, հետո գնացեք դուրս աշխատեք եւ ամեն ինչ լավ կլինի, ժամանակ կսիրեք ուսուցիչ լինել։ Ինձ թվում է, պետք է հասկանաք, որ դա ձեզ դուր է գալիս, եթե վերադառնանք սկզբում արված իմ մեկնաբանությանը, շատ կարևոր է, եթե ձեզ դուր է գալիս process-ը, եթե դուք սիրում եք շփվել, եթե ձեզ համար կարևոր է ասել, որ եկեք ունենանք այս տեսակի դիալոգ եւ սա սովորենք, սա անենք, եւ ձեզ դուր չի գալիս լինել այդ պատերնալիստական ավտորիտար ուսուցիչի կերպարը, ինձ թվում է, հոյակապ դաշտ է, հոյակապ միջավայր է, որը ազատ է, ու թերության մեջ պետք է տեսնել առավելություն, որ այդքան բացեր կան ու այդքան փոխելու բան կա, իրականում շատ հնարավորություն է տալիս շատ մարդկանց համար շատ բան միաժամանակ փոխել, միաժամանակ փոխելու համար։ Եվ եթե կասեմ, վստահ եղեք, անպայման նոր բան եք ստեղծելու եւ հիշվելու եք, ինչ որ մի մարդու համար դուք կլինեք հենց այն մարդը, որ կոտրել է կոնկրետ ստերեոտիպ կամ ստերեոտիպներ։ Ամենաշնորհակալ մասնագիտություններից մեկն է, որտեղ դու տեսնում ես արդյունք։ Համաձայն եմ, այո։ Միքայել ջան, շատ շնորհակալություն, ես ընդհանրապես վերջում սենց ամփոփում եմ եւ իմ սուբյեկտիվ կարծիքով ինչ որ մտքեր եմ գրում, որ ուզում եմ կիսել, եւ ես ուզում եմ ասել, որ այսօր մեզ մոտ Միքայել Ներմինասյան, որը որ խոսեց, ուրեմն ավելի լավ եմ հասկանում, երբ բացատրում եմ պրոցեսի եւ պրոցեսից եւ արդյունքից հաճույք ստանալու մասին, ուսուցիչ այն մարդն է, որ ուզում է կիսվել եւ սովորել, այս ջահելին կարող ենք չնստել,
Մարդկային կերպար առաջին գծում լինելու մասին, ինչպես նաև մասնագիտության ռիբրենդինգի, մասնագիտության մեջ խիստ ֆիլտրացիայի անհրաժեշտության, կատակասեր և անկաշկանդ լինելու մասին, ամենաթանկ գիտելիքները կոլեգաներից ստանալու, աշակերտների շոկոլադ տալու, և դուք կարևոր եք լինելու այս ամենի մասին, որը որ ամփոփում է ուսուցիչ մասնագիտությամբ։ Միքայել ջան, շատ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր էր և իրականում ոնց որ սենց ինձ տարավ ուրիշ աշխարհ, այն աշխարհ, որը որ միշտ ինձ գերել է և կարող եմ մյուս կյանքում ես ուզենայի ուսուցիչ դառնալ, բայց ոնց որ երևի իմ տրեյնինգ ոնց որ ուղղվածությամբ որպես տրեյներ աշխատելով ոնց որ փակում եմ այդ բացը, ես ձեզ անկեղծ նախանձում եմ, որովհետև դուք ընտրել եք այն մասնագիտությունը, որը որ իսկապես սերունդներ է կերտում, և մնացեք այնպիսին, ինչպիսին կապ, զարգացեք այնքան, ինչքան կարող եք, և միշտ ստացեք հաճույք ձեր մասնագիտությունից, ինչը դուք հիմա անում եք։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ է շատ շնորհակալություն, Արփի ջան։ Հանդիպենք, երբ որ լինեք Հայաստանում, և ամենայն բարի բոլորին, բոլորին հաճելի շաբաթ-կիրակի օրեր, ոչ անձրևոտ եղանակ, հաճելի պահեր և մտորումներ մասնագիտական կողմնորոշման մասին։ Ստեսություն բոլորին։ Ստեսություն։